Երգիչ Նարեկ Գյուրջյանը տևական ժամանակ է ինչ գործունեություն է ծավալում երգարվեստում։ Ժամանակին երգիչն ակտիվ գործունեություն ծավալելով մեկը մյուսի ետևից նոր երգեր եւ տեսահոլովակներ է հրապարակում իր լսարանի համար։ Սակայն ակնհայտ է, որ վերջին շրջանում Նարեկը պասիվ էր, իսկ վերջինիս պասիվությունը կապված էր ուսման հետ։ Նարեկն ընդամենը վերջերս գերազացությամբ ավարտել է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի մագիստրատուրան, ստանալով մագիստրոսի կոչում։ Իսկ ահա այսօր երգիչը հրավիրված է ռադիո հաղորդաշարերից մեկում հյուր, որի ժամանակ էր հայտնեց, որ վերադառնում է ակտիվ գործունեության։ Եվ երկրպագուներին սպասվում է նոր երգեր եւ տեսահոլովակներ։ Ելակետ բլոգի ունեցած հավաստի տեղեկություններով երգիչը նաեւ պատրաստվում է զուգերքով հանդես գալ, բայց թե ում հետ դեռ հայտնի չէ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։